Լուրեր արտերկրից, հանրայինի եթերում։ Ողջույն, եթերում տարածաշրջանային լուրերի ամփոփ թողարկումն է, ստուդիայում աշխատում է Ժիրայր Ոսկանյանը։ Հանրային ռադիոն և ռազմկետ ինֆո մասնագիտացված կայքը ներկայացնում են Հայաստանի շուրջ և մերձավոր արևելյան տարածաշրջանում տեղի ունեցած ու սպասվող իրադարձությունները։ Առավել ուշագրավ թեմաները ներկայացնում ենք տարբեր փորձագետների վերլուծությամբ։ Լրահոսնախ համարոտ։ Իրանում տարին սկսվեց զանգվածային բողոքի ցույցերով, որոնք վերաճեցին նաև ոստիկանության հետ բախումների։ Սիրիայում նոր զարգացումներ են, կառավարական բանակը գործողություններ է սկսել Իդլիբում։ Տարվա սկզբին զինյալների թիրախում հայտնվեց Սիրիայում ռուսաստանյան Հմեյմիմ ավիաբազան։ Այժմ այս մասին առավել մանրամասն։ Լուրեր արտերկրից, հանրայինի եթերում։ Աֆղանստանում ՆԱՏՕ-ի վճռական աջակցություն առաքելության շրջանակում ծառայող Ադրբեջանի բանակի խաղաղապաների թիվը ավելացել է։ Հունվարի 9-ին Աֆղանստան մեկնել է ադրբեջանական զինուժի 70 խաղաղապահ, միանալով այնտեղ գտնվող 50 խաղաղապաներին։ Զորախմբի թվականակի ավելացման մասին պաշտոնապես հայտարարվել էր դեռևս անցած տարվա նոյեմբերին Ադրբեջանի նախագահի և ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի հանդիպման ընթացքում։ Նույնիսկ ավելացման պարագայում ներկայում Աֆղանստանում շուրջ 10-ով ավելի շատ հայ խաղաղապահ կա։ Սիրիայի Իդլիբ նահանգի հիվանդանոցում մահացել է ադրբեջանցի հայտնի ահաբեկիչ Ռովշան Փաշաևը։ Փաշաևը, ով իսլամիստների շրջանում հայտնի էր որպես Աբու Ամար Ուբեյդա, Սիրիայում 2011 թվականից կռվում էր Ահրար Աշ-Շամ ահաբեկչական կառույցի կազմում։ Մինչև Սիրիա գնալը նա կռվել է Ղարաբաղում 1990-ական թվականների սկզբին, Չեչնիայում 2000-2003 թվականներին, ինչպես նաև Աֆղանստանում Թալիբների կազմում։ Ադրբեջանում պաշտոնական տվյալները վկայում էին, որ Սիրիայում և Իրաքում վերջին տարիներին Ադրբեջանի 900 քաղաքացի է ընդամակցել միայն Իսլամական պետությանը, սակայն մի շարք քաղաքացիներ ընդամագրվում են նաև այլ ահաբեկչական խմբավորումների, որոնք հաշվարկներում չեն ներառվում։ Թուրքիայի ազգայնական շարժում կուսակցությունը թեկնածու չի առաջադրի առաջիկա նախագահական ընտրություններին։ Այս մասին հայտարարել է կուսակցության ղեկավար Դևլետ Բահչելին։ Նա նշել է, որ իրենք աջակցելու են Ռեջեփ Թայիպ Էրդողանին։ Էրդողանը գոհունակությամբ է ընդունել այս հայտարարությունը։ Ավելի ուշ Էրդողանի հրավերով Բահչելին այցելել է նախագահի նստավայր։ Էրդողանի և Բահչելի հանդիպումից մանրամասներ չեն հրապարակվել։ Ազգայնական շարժում կուսակցությունը Էրդողանին աջակցում էր նաև սահմանադրական փոփոխությունների ընթացքում, սակայն ոչ ամբողջական կազմ։ Նույն կուսակցությունից հեռացած Մերալ Ակշեները հիմնեց լավ կուսակցությունը, որը հենց Ակշեների գլխավորությամբ կմրցի Էրդողանի հետ առաջիկա նախագահական ընտրություններում։ Թուրք-իրանական սահմանին կառուցվող պատի աշխատանքները 50%-ով ավարտվել են, այս մասին հայտարարել է Թուրքիայի ներքին գործերի նախարար Սուլեյման Սոյլուն։ Թուրք նախարարը նաև նշել է, որ թուրք-վրացական և հայ-թուրքական սահմաններին էլեկտրոնային հատուկ սարքեր են տեղակայվելու։ Թուրքիան Իրանի հետ սահմանին կառուցում է ավելի քան 100 կիլոմետր երկարությամբ պատ։ Շինարարական աշխատանքները մեկնարկել են դեռևս 2017-ի ամռանը։ Թուրքական կողմը հայտարարում է, որ պատը կառուցվում է Քրդստանի աշխատավորական կուսակցության հայտնի PKK-ի զինյալների ներթափանցումը կանխելու համար։ Հունվարի 10-ին Փոթորիկը Կասպից ծովի իրանական Անզալի նավահանգստի Ափենետել Իրանի ռազմածովային ուժերի ֆրեգատ։ Միջադեպը տեղի է ունեցել այն ժամանակ, երբ նավը փորձել է կառանել նավահանգստում։ Իրանի Կասպյան նավատորմի հրամանատարությունը հայտնել է, որ նավի վնասները մեծ չեն և շուտով այն կրկին կշահագործվի։ Զոհերի և վիրավորների մասին տեղեկություն չկա։ Արաբական Միացյալ Էմիրությունների արտգործնախարարը օրեր առաջ Թվիթերում անդրադարձել էր առաջին աշխարհամարտում Մադինայի դեպքերին, երբ քաղաքը վերահսկող Օսմանցիները փորձում էին դիմադրել Բրիտանացիներին։ Արտգործնախարարի գրառման մեջ նշվում է, որ Օսմանյան դիմադրության ղեկավար Ֆահրեդդին Փաշան Մադինայում թալանով է զբաղվել և նրա նմաններն էլ հանդիսանում են Էրդողանի նախնիները։ Այս դեպքերից հետո իհարկե Էրդողանը և իր թիմակիցները պատասխան վիրավորանքներ հնչեցրին Էմիրությունների արտգործնախարարի հասցեին, բայց թուրքական կողմը միայն հայտարարություն չսահմանափակվեց։ Անկարայում փողոցը, որտեղ գտնվում է Միացյալ Էմիրությունների դեսպանությունը, վերանվանվել է Ֆահրեդդին Փաշայի անունով։ Արաբական լիգայի անդամ երկրները փետրվարի 1-ին կքննարկեն Երուսաղեմի հարցը։ Հանդիպման հիմնական նպատակն է ստիպել Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփին հրաժարվել Երուսաղեմը Իսրայելի մայրաքաղաք ճանաչելուց։ Մի շարք արաբական երկրներ հայտարարել են, որ փորձելու են համոզել Մակին ճանաչել Պաղեստինը, իսկ Արևելյան Երուսաղեմը Պաղեստինի մայրաքաղաք։ Լրահոսից առանձնացրել էինք այսքանը։
Լուրեր արտերկրից, հանրայինի եթերում։ Շարունակում ենք թողարկումը, այժմ անդրադառնանք տարածաշրջանային զարգացումների վերլուծական հատվածին։ Եվ այսպես, ամանորի գիշերը Սիրիայի Հմեյմիմ ավիաբազայում տեղակայված ռուսաստանյան զորքերը նախ ենթարկվեցին ականանետային հարվածների, ինչին հաջորդեց անօթաչու թռչող սարքերի աննախադեպ հարձակումը ավիաբազայի վրա։ Ով կամ ինչը կարող է կանգնած լինել այս հարձակման ետևում, ինչպես սա կանդրադառնա Սիրիայում ռուսաստանյան զորքերի ներկայության վրա, թեմայի մանրամասները ներկայացնում են ռազմինֆոյի վերլուծաբաններ Վլադ Վարդանյանը և Հայկ Խաչիկյանը։ 2018 թվականի սկիզբը միանշանակ չէր Սիրիայում ռուսաստանյան զորախմբի համար։ Ուշադրության կենտրոնում էր հայտնվել Հմեյմիմ ավիաբազան, որը գտնվում է ռուսաստանի օդատիեզերական ուժերի տնօրինության ներքո։ Նոր տարվա գիշերը ավիաբազան նախ հրետակոծվեց ականանետներից։ Սոցցանցերում հայտնվել են նաև վնասված տեխնիկայի, մասնավորապես ինքնաթիռների նկարներ։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը այս տեղեկությունը ոչ մի կերպ չի մեկնաբանել։ Նկարների հավաստիությունը հաստատել ևս հնարավոր չէ։ Այնուհետև հունվարի 6-ին Հմեյմիմ ավիաբազայի վրա մասշտաբային հարձակում եղավ, այս անգամ անօթաչու թռչող սարքերի գիրառմամբ։ Ռուսաստանի պաշտպանական գերատեսչությունը հայտարարեց, որ հարձակումը հաջողությամբ հետ է մղվել ռադիոէլեկտրոնային պայքարի և հակաօդային պաշտպանության ստորաբաժանումների շնորհիվ։ Անօթաչու թռչող սարքերը մինչ այս էլ կիրառվել էին, սակայն այս անգամ դեպքը տարբերվում է մյուս միջադեպերից։ Այս մասին հայտարարել է Զենքի համաշխարհային առևտրի վերլուծական կենտրոնի տնօրեն Իգոր Կորոտչենկոն։ Պրինցիպիալնա վաժնո զաֆիքսիրովատ տո, շտո վպերվուե։ Սկզբունքորեն կարևոր է ամրագրել, որ առաջին անգամ մենք և մյուս բոլորը բախվել են ահաբեկչական նման սպառնալիքի հետ։ Մինչ այս ահաբեկիչները օգտագործել են անօթաչուներ, բայց դրանք կվադրոկոպտերներ են եղել, որոնք փաստացիորեն կարող են կրել նռնակ կամ էլ սահմանափակ քաշով արկ։ Այդ պատճառով վնասը կլիներ աննշանակալի, իսկ այստեղ առաջին անգամ իրականացվել է մասշտաբային հարձակում։ Հաջող ռմբակոծման դեպքում անօթաչու թռչող սարքերի այդպիսի խումբը կարող էր լուրջ վնասներ հասցնել ինչպես ավիաբազայի տեխնիկային, այնպես էլ այնտեղ գտնվող անձնակազմին։ Ռուսաստանի պաշտպանության նախարարության հրապարակած նկարներում երևում է, որ անօթաչուները ինքնաշեն են, սակայն դրանք արձակվել են ավիաբազայից մոտ 50 կիլոմետր հեռավորությունից և կրել են մեծ թվով արկեր, նշեց Կորոտչենկոն։ Դրանք ստեղծվել են ինքնաշեն ձևով։ Մենք տեսել ենք նկարները, որոնք տարածել է Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը։ Անօթաչուների կմախքը հավաքված է փայտե մասերից, իսկ թևերը պլաստիկ են, այսինքն նվազագույնը մետաղ։ Ինչի համար է դա արվել։ Ոչ միայն այն պատճառով, որպեսզի գաղտնի պահվի ազգային պատկանելությունը, այլև ամենակարևորն այն է, որ դրանք հնարավոր չլինի ֆիքսել։ Ժամանակակից ռադարների աշխատանքը թիրախի հայտնաբերումն է արձանագրված ազդանշանների միջոցով։ Հիշեցնենք, որ Սիրիայում ռուսաստանյան զորքերի գործողությունները պաշտոնապես մոտեցել են ավարտին, և զինված ուժերի ստորաբաժանումները արդեն սկսել են վերադառնալ Ռուսաստան։ Զորքերի դուրսբերմանը զուգահեռ սկսվել է Հմեյմիմ ավիաբազայում և Տարտուսի ռազմածովային ուժերի բազայում ռուսաստանյան մշտական զորախմբերի ձևավորման գործընթացը։ Թե ինչ տեխնիկա և ստորաբաժանումներ են մնալու Սիրիայում, դեռևս հայտնի չէ, սակայն արդեն իսկ պարզ է, որ չնայած Իսլամական պետության ահաբեկիչների նկատմամբ ամբողջական հաղթանակի մասին հայտարարություններին, Ռուսաստանը չի պլանավորում ամբողջությամբ դուրս բերել իր զորքերը Սիրիայից։ Հմեյմիմ ավիաբազայի վրա հարձակումներն էլ դրա լրացուցիչ ապացույցն են։ Վլադ Վարդանյան, Հայկ Խաչիկյան, Լուրեր արտերկրից։ Լուրեր արտերկրից, հանրայինի եթերում։ 2018-ի սկզբից Սիրիայի բանակը խոշոր հարձակում է սկսել Իդլիբի նահանգում։ Ահաբեկիչների դեմ սիրիական զինուժի գործողությունները խստորեն անհանգստացնում են Թուրքիային։ Պաշտոնական Անկարան հարձակման համար մեղադրում է Ռուսաստանին և Իրանին։ Թեմային հետևել են ռազմինֆոյի վերլուծաբաններ Տարոն Հովանիսյանը և Սոնա Սուքիասյանը։ Հունվարի 10-ից Սիրիայի բանակը փորձում է զինյալներից մաքրել Իդլիբ նահանգը, սակայն եթե 2018 թվականի առաջին շաբաթներին սիրիական զինուժը արագ տեմպերով առաջ էր շարժվում, ապա ռազմաբազայի մոտ զինյալները սկսեցին լուրջ դիմադրություն ցույց տալ։ Այստեղ կարծես անմասն չէր նաև Թուրքիան։ Ըստ որոշ տվյալների, Թուրքիան օգնում է ահաբեկչական և այլ զինյալ խմբավորումներին դիմադրել Սիրիայի բանակի հարձակմանը։ Թեև այս հայտարարություններն առայժմ փաստական տվյալներով չեն ապացուցվել, սակայն դրանք զուրկ չեն տրամաբանությունից։ Սիրիայի բանակի գրանցած հաջողություններին զուգահեռ պաշտոնական Անկարան սկսեց իր դժգոհությունն արտահայտել։ Թուրքիայի արտգործնախարար Մևլյութ Չավուշօղլուն նշեց, որ Ռուսաստանը և Իրանը պետք է դադարեցնեն հարձակումը։ Հունվարի 9-ին և 10-ին Թուրքիայի արտգործնախարարություն կանչվեցին նաև Թեհրանի և Մոսկվայի դեսպանները։ Թուրքական կողմը Սիրիայի հարձակումը համարում է Ռուսաստանի և Իրանի հետ Աստանայում ձեռք բերված պայմանավորվածությունների խախտում։ Հարաբագետ Սարգիս Գրիգորյանը մեզ հետ զրույցում նշեց, որ Աստանայի բանակցություններից հետո կարծես ամեն բան պարզ էր, սակայն այժմ իրոք պայմանավորվածություններից որոշակի շեղում է նկատվում։
Հավանաբար պայմանավորվածությունները եղել են այն առումով, որ Թուրքիան կվերահսկի իր իրավիճակը Իդլիբում, Իդլիբ նահանգում ընդհանրապես եւ մարզկենտրոնում։ Հիմա այս դեպքերի զարգացումը ցույց են տալիս, որ Անկարան չկարողացավ վերահսկել իր դարձնել իրավիճակը, առավել եւս այն կառույցները, որոնցից իր վերահսկողությունը դուրս էին, բայց հավանաբար Թուրքերը խոստացել էին, որ դրանք նույնպես իրենց վերահսկողության տակ կվերցնեն։ Երևի չի ստացվել եւ շատ հնարավոր է, որ Իդլիբի մասով լինեն որոշակի տարաձայնություններ եւ նաեւ պայմանավորվածությունների մասով էլ։ Դե սա նաեւ կապված կլինի ընթացիկ այս գործողությունների զարգացումներից։ Ըստ Արաբագետի, եթե Թուրքիան կարողանա իրավիճակն իր ձեռքը վերցնել, Ռուսաստանի եւ Իրանի հետ պայմանավորվածությունները կմնան, սակայն եթե դա չստացվի, փոփոխություններ կլինեն։ Հատկանշական է, որ զինյալների հակահարձակմանը զուգահեռ նույն շրջանում սկսեց ակտիվանալ նաև Իսլամական պետությունը Հաբեկչական խմբավորումը։ Այս խմբավորման զինյալները ևս սկսեցին առաջ շարժվել Իդլիբի այդ ավիաբազայի ուղությամբ։ Սարգիս Գրիգորյանը նշում է, որ այս պահին Իսլամական պետության զինյալները հիմնականում Սիրիայի կառավարական ուժերի դեմ են գործում։ Այն ուժերը, որոնք աջակցություն են ստանում Անկարայից, նրանք նահանջում էին այս վերջին 3-4 օրերը մենք տեսանք, որ նրանք զանջում էին, իսկ հակառակը այդ տարածքներում այդ առաջացած զվակումը լցում էին Իսլամական պետության զինյալները։ Եվ այստեղ կարծես զուգահեռաբար երկու ճակատներ են գործում. կառավարական ուժեր, ընդդիմադիրներ առանց Իսլամական պետության, եւ հիմա կարծես ավելացել այս երկու օրը դա է նկատում, կառավարական ուժը Իսլամական պետության։ Այս իրադարձություններին զուգահեռ Թուրքիայի արտգործնախարարը նաեւ ակնարկեց, որ մասնավորապես Մոսկվան փորձում է ճնշում գործադրել, որպեսզի իրենք համաձայնեն բանակցությունների սեղանին մոտ թողնել Սիրիայի քրդերին։ Հիմնական խնդիրը Սոչիում սպասվող Սիրիական ժողովուրդների կոնգրեսն է։ Ռուսաստանը պնդում է, որ այն չի կարող կայանալ առանց քրդերի մասնակցության, որոնք այսօր Սիրիայում մեծ դեր ունեն։ Թուրքիան կտրականապես դեմ է դրան, քանի որ Սիրիայի քրդերի նշված ուժերին համարում է ահաբեկիչներ։ Արաբագետ Սարգիս Գրիգորյանը նշում է, որ սա այս պահին Սիրիական հակամարտության շուրջ առկա հիմնական խնդիրներից մեկն է, որի լուծումն այս պահին դեռ չի երևում։ Իրոք քրդերը բավական լուրջ գործ ունեն Սիրիայում, եւ ես հակված եմ նրան, որ նրանք պետք է ներկայացված լինեն որևէ ֆորմատով բանակցային գործընթացների մեջ։ Իհարկե Թուրքերը համաձայն չեն դրան, որովհետև արդեն կան կոնկրետ բնորոշումներ, որ նրանք ահաբեկչական են, հատկապես դեմոկրատական միություն կուսակցության վերաբերում, եւ նրանց հետ որևէ բանակցություն անընդունելի է Թուրքիայի կողմից։ Սա կարծում եմ հիմնական խնդիրներից է, որը որ շատ դժվար է լինելու կողմերին ընդհանուր հայտարարիկալ։ Առայժմ բարդ է ասել, թե ինչ զարգացումներ կարող է ստանալ այս խնդիրը, սակայն պարզ է, որ Սիրիական հակամարտությունում հիմնական խաղացողները նույն կարգավիճակում երկար ժամանակ չեն մնա։ Դեպքերը ցույց են տալիս, որ ցանկացած համագործակցություն ժամանակավոր է եւ իրավիճակային, ինչպես մի ժամանակ քրդերի դեպքում նշում էր Միացյալ Նահանգները։ Խոսքը նաեւ Թուրքիայի, Ռուսաստանի եւ Իրանի համագործակցության մասին է, որը կգործի այնքան ժամանակ, քանի կողմերի ընդհանուր շահերը գերակշռում են հակասություններին։ Արոն Հովանիսյան, Սոնա Սուկյասյան, Լուրեր Արտերկրից։ Լուրեր Արտերկրից, հանրայինի եթերում։ Մեզ համար նոր, իսկ Իրանի համար շարունակվող տարին առանձնացավ զանգվածային բողոքի ցույցերով։ 2009 թվականից հետո առաջին անգամ Իրանի տարբեր վայրերում իշխանության դեմ բողոքի համար փողոցներ էին դուրս եկել հազարավոր ցուցարարներ։ Ցույցերն ուղեկցվեցին նաև ոստիկանների հետ բախումներով, որոնց զոհ գնաց ավելի քան 2 տասնյակ մարդ, այդ թվում նաև ոստիկաններ։ Բողոքի ցույցերի առիթը կամ գուցե նաև հիմնական պատճառը բնակիչների սոցիալական դժգոհություններն էին։ Բողոքի ցույցերի ավելի խորքային պատճառների եւ դրանց հնարավոր հետևանքների մասին կզրուցենք Իրանագետ Հրաչյա Հակոբյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն հրավերի համար։ Պարոն Հակոբյան, եթե փորձենք անդրադառնալ ցույցերի պատճառներին, հա, կարծես այդտեղ նշվում էին, որ ապրանքների թանկացումներն են, բայց որքան որ տեղեկացել եմ, հիմնականում այդտեղ ինչ-որ ձվի գնի թանկացումների մասին էր խոսքը գնում, արդյոք հենց հիմնական պատճառը այդ ցույցերի ձվի գնի թանկացումներ կամ ապրանքի թանկացումներն էին, թե դրանք ավելի խորքային եւ ավելի տարիների թվով հետ ընկած պատճառներ ունեին, հա, այսպես ասած։ Տեսեք, սոցիալական խնդիրները իրականում Իրանում բավական շատ են։ Թանկացումները, եթե դիտարկենք որպես խորքային սոցիալական պրոբլեմ, դրանք նույնպես իրենց հիմքերը ունեն։ Բացի թանկացումները, տնտեսական խնդիրները բերում են մի շարք բողոքի աճի, այսինքն լարվածության աճի երկրում, որոնք ժամանակ առ ժամանակ վերածվում են բողոքների։ Սակայն այսպիսի massայական բողոքի, այսպես ասած, պատճառ հանդիսանալ, իհարկե, զուտ մենակ գնաճը չէր կարող։
Բավական շատ նշվեց այս օրերին, որ բողոքը սկսվել է սոցիալական ֆոնի վրա, ապա վերաճել է տնտեսական բողոքի, ապա դրանից հետո սկսել են քնչել քաղաքական կոչեր, համակարգին դեմ կոչեր։ Ես այստեղ մի նկատառում եմ ուզում անել, քանի որ այս անցումները շատ նուրբ են, որովհետև տեսեք, Իրանի քաղաքացու համար նշվում է, ով ունի դիցուք սոցիալական բողոք։ Այս սոցիալական բողոքը նշվում է, թե ինչ պատճառներ կարող է ունենալ և պատասխանատուները ի վերջո ովքեր են։ Պատասխանատուներից կառավարությունը նշում է, որ բյուջեն իրենց տնօրինության տակ չէ, նրանք բավական շատ գումարներ հատկացնում են այնպիսի ֆոնդերի, որոնք վերահսկողություն չունեն։ Այդ ֆոնդերի վերահսկողությունը չի պատկանում որևէ տեսակի պետական մարմնի, այսինքն փոխվելով այս մարդու բողոքը հասնում է ի վերջո հոգևոր առաջնորդին և բուն համակարգին, քանի որ երբ մեկը ունի սոցիալական բողոք, դիցուք բողոքում է գնաճից կամ գործազրկությունից, տարբեր ացիաններ, տարբեր պատասխանատուներ սկսում են ասել, եւ որ մենք այստեղ պատասխանատվություն չունենք, մեր գործունեության շրջանակներից դա այսպես ասած դուրս է, հետեւաբար ի վերջո այս մարդու սոցիալական բողոքը պետք է հանգի համակարգին եւ հոգեվոր առաջնորդին։ Շատ նշվեց, որ գնաճի պատճառով կամ սոցիալական խնդիրների պատճառով ինքնաբուխ շարժումներ սկսվեցին։ Այս ինքնաբուխությունը չի տեղավորվում ցույցերի սկզբի եւ առկա քաղաքական գործընթացների համատեքստի մեջ։ Այսինքն որովհետեւ ուղղորդող ուժ կարա, երևի նայեք ուզում նշել։ Կարծում եմ ուղղորդող ուժը ընդհանուր գործընթացի ժամանակ ամբողջ բողոքի շրջանակում ուղղորդող ուժը ասել է մի քիչ սխալ կլինի, բայց գոնե այս ցույցերի սկիզբը հրահրվել էր որևէ տեսակ քաղաքական նպատակներ հետապնդելով։ Այսպիսի փաստարկները շատ են, թե ինչու տեսնել քաղաքական հրահրում։ Քաղաքական հրահրում ես տեսնում եմ հենց ցույցերի սկզբի տարածաշրջանային, այսպես ասած շրջանային վիճակը, երբ մենք Իրանում ունենք շատ խորը քաղաքական բևեռացում, այսինքն այս պահպանողականների եւ բարեփոխիչների պայմանական, քանի որ նրանք երկուսն են համակարգի տրամաբանության մեջ են գործում, այս պայմանական բաժանումը արդեն հեռու է գնացել գաղափարական բաժանումներից եւ կարելի ասել, որ վերածվել է հստակ քաղաքական բևեռացման քաղաքական ճամբարներով, չնայած կրկին նշեմ, համակարգի տրամաբանության մեջ։ Այդի փաստ է, որ շատ քաղաք իշխանական ավանդույթներով շատ խորը հիմքեր ունի եւ այսպիսի հանրային կարծիք գոյություն ունի, որ Մաշհադում իրական իշխանությունը բաժանվում է Աստանե Ղոցե Ռեզավի, այսինքն այս շիաների Իմամ Ռեզայի դամբարանի եւ այդ ամբողջ հիմնադրամի եւ Մաշհադի ուրբաթորիա աղոթապետի, ուրբաթորիա իմամի միջև։ Այս բաժանումը, եթե դիտարկենք, որ կարող էր բերել հիմնադրամի ղեկավարի եւ ուրբաթորիա իմամի միջև որևէ հակասությունների, ներկա պահին այս երկու բևեռը, այսպես ասած, մեր բոլորիս հայտնի խնամիական հարաբերությունների մեջ են։ Ինչ այս ցույցերի ժամանակ նույնպես երևաց, այսինքն հասարակությունը հիմնական հարցերից մեկը, որ բողոքում է, այդ պարսկերեն ասած փարթի բազի տերմին գոյություն ունի, այսինքն խնամիական խաղեր, ինչ կապ ունեն այստեղ բարեփոխիչները եւ պահպանողականները։ Եթե չեմ սխալվում, բարեփոխիչների առաջնորդը կարծես Ռուհանին է, ներկայիս նախագահն է, չէ՞, համարվում Իրանում, իսկ պահպանողականների ղեկավարը, այսպես ասած, Ռայիսին, որը նաեւ իր տեխնացությունն էր, չէ՞, դրել նախագահական ընտրություններում։ Մոտավորապես այդպես, սակայն առանձնացնել որպես բարեփոխիչների ղեկավար, հիմնականում Իրանում առանձնացվում է նախկին նախագահ Մոհամմադ Խաթամին, որը հիմա սահմանափակումների մեջ է գտնվում իր, այսպես ասած, բարեփոխիչական գործունեության պատճառով, սակայն այստեղ Ռոհանին ունի իր ուրույն դիրքն ու տեղը, որը կարելի է ասել, որ առանձնացել է բարեփոխիչական այս գործունեությունից, սակայն չի վերածվել պահպանողականի, այսինքն Ռոհանին ինքն էլ իրեն համարում է կենտրոնական քաղաքական հայացքների տեր, և սա իրեն օգնում է բավական գեղեցիկ, այսպես ասած, խուսանավել այս գաղափարական հակասությունների մեջ և վայելել ժողովրդական համբավը։ Ինչի մասին է խոսքը, այսինքն երբ հենց ձեր նշած անցած տարվա նախագահական ընտրությունների ժամանակ, երբ Ռայիսի եւ հիմնական տեխնացուներից պահպանողական Էբրահիմ Ռայիսի, որը նշված Ղոցե Ռեզավի հիմնադրամի
այսպես կոչված խնամակալն է, այսինքն ամբողջ այդ հիմնադրամը գտնվում է նրա միջազգային տակ, ինչպես, որը հարկեր չի վճարում, այո, եւ Ռոհանիի միջև հենց նախագահական ընտրություններից, երբ Էբրահիմ Ռայսին խոսում է խոսել հարկատվությունից, ինչը Իրանում շատ մեծ խնդիր է, այսինքն միայն իր Ռայսի հիմնադրամը չէ, որ հարկ չի վճարում, բավական հիմնադրամներ գոյություն ունեն, որոնք կրոնական քողի տակ չեն վճարում բյուջե հարկ եւ տներունում են իրենց ֆինանսներն ու շահույթը ինքնուրույն։ Եվ այսպիսով այս քարոզարշավի ժամանակ Ռայսին սկսում է խոսել հարկատվությունից, հարկատվության կարևորության մասին, եւ սրան ի պատասխան Ուրմիայի քարոզարշավներից մեկի ժամանակ Հասան Ռոհանին իր ելույթում նշում է. «Թող չխոսեն այն մարդիկ հարկատվության մասին, ովքեր իրենք էլ հարկեր չեն վճարում»։ Եթե փորձենք, հա, այսպես ամփոփել այդ Ռայսի եւ Ռուհանի կռիվները, կարող ենք ասել, որ միգուցե այստեղ որոշակի Ռայսի հետքը կար, այո, սոցիալական բողոքի ցույցերում, սակայն իրականում հենց պատճառներից մեկը Ռայսի նաեւ հիմնադրամն է, որը հարկեր չի վճարում, այո, այսինքն ինքը հարկեր չի վճարում, բայց մյուս կողմից բողոքի է հանում մարդկանց, սոցիալական բողոքի, որի պատճառներից մեկը գուցե նաեւ ինքն է եւ իր նման տարբեր հիմնադրամները։ Սա ինչը, նա փորձում է օգտագործել այդ առիթը, այսինքն եւ ունի լծակ, եւ այդ լծակը օգտագործում է, որպեսզի հետո կարողանա նախագահ միգուցե հոգեվոր առաջնորդ դառնալ։ Բավական ճիշտ նկատառում արեցիք, որ ինքը հարկեր չվճարելով խոսում է մարդկանց օրվա սեղանից, գուցե սոցիալական խնդիրներից, այսինքն Ռայսին ոչ միայն այս մոդելն է ընդունում որպես իրողություն, այսինքն նա նաև լինելով խիստ պահպանողական, իհարկե թեկուս ոչ մի տոկոս Սիրիային և արտերկիր տրամադրող միջոցներից նա համաձայն չի, որ թեկուս ոչ մի տոկոս այդտեղից նվազի, այսինքն նա չի ուզում, որ այդտեղից ինչ-որ տոկոս նվազի, երկխոսությունների հետ կապված պահպանողական շրջանակը Ռոհանիին բականիցս մեղադրել է միջուկային այս համաձայնագրի մեջ, որը իրականում Իրանին ուղղակի դուրս բերեց այս փակուղային վիճակից, կարելի է նշել։ Այսինքն դեմ են թե այդ համաձայնագրին, դեմ են արտերկրից տրամադրող միջոցների քչացմանը, դեմ են ներքին ֆինանսական հարցերի բաժանումներին, ուզում են ուղղակի կոնֆրոնտացման գնա, այսինքն երկիրը ուղղակի ճակատային հակամարտության մեջ մտնի Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ և չունենա տնտեսական կամ սոցիալական խնդիրներ։ Եվ այդ ամենը, իհարկե, վերցնելով իրենց բաժին մեկը մի բյուջե վերցնի, հոգևոր առաջնորդը կամ ամբողջ ռազմական կառույցները իրենց բյուջեն վերցնեն, կրոնական հիմնադրամները իրենց բյուջեներն ունենան, հարկ ոչ ոք չվճարի, իսկ Հասան Ռոհանիի կառավարությունը պատասխանատու լինի այս ամենի կարգավորման համար։ Օգտագործեն այդ առիթը իրենք, այսինքն փակուղային խնդիր է ստացում, այսինքն կա սոցիալական բողոք, իրոք կա, քանի որ սոցիալական խնդիրներ ունի Իրանի բնակչությունը, սակայն այդ բողոքից օգտվում են տարբեր ուժեր, որոնցից յուրաքանչյուրը իր շահն է հետապնդում, այո, այդ թվում նաև միգուցե Միացյալ Նահանգները, նաև ինչու՞ չէ, ինչու՞ չօգտագործել այդ առիթը, այո, իրենց տրամաբանության տեսանկյունից, Ռայսին, նրա նման մանձինք, նաև շրջանառվում էր Ահմադի Նեժադի անունը, բայց կարծես սա ավելի քիչ հավանական էր, քան այդ հիմնադրամների միջամտությունը, այո, ինչպես դուք եք նշում։ Այո, ես Ահմադի Նեժադի իրական քաղաքական վարկանի և կապի մասին այս ցույցերի հետ շատ ավելի քան թերահավատ եմ, քանի որ Ահմադի Նեժադը ինքը իր նախագահական տարիներին երկրում գնաճը դիցուք հասնում էր 46% ու օրեկան տատանումների մասին էր խոսքը, այսինքն ինքը ունենալով գնաճի ու սոցիալական շատ խորը խնդիրներ, այսինքն փակուղային Իրան, պատժամիջոցներ, մի շարք պատժամիջոցներ, նավթի սահմանափակումներ, նավթու առուվաճարկի և այդ հայտնի Panama Papers offshore-ային սկանդալների մեջ ներգրավվածություն, համարյա թե քայքայված քաղաքական վարկանիշով հրահրել համերկրային բողոք Ահմադի Նեժադը իհարկե չէր կարող։ Եթե հակիրճ ամփոփենք, կարող ենք ասել, որ այս պահին դադարեցին, բայց ամեն դեպքում պատճառները կան Իրանում եւ չի բացառվում, որ մի օր կրկին կարող են նման ցույցեր լինել կամ ավելի մեծ բախումների վերաճել։ Հենց ներկա պահին Իրանում ամենատարբեր հիմնարկությունների, ֆաբրիկաների առջև աշխատավորները, որոնք չեն ստացել աշխատավարձ, դիցուք 2 ամսից ավել, փոքր քանակի ցույցերով կրկին հանդես են գալիս։ Դա կար
այս ամբողջ լարվածության պայթյունից առաջ եւս։ Եվ այս ցույցերը միշտ շարունակվում են, այսինքն լոկալ դիրք են կրում, շատ հնչեղություն գուցե եւ չեն ստանում, բայց այս սոցիալական խնդիրը միշտ բերում է սոցիալական բողոքի։ Նկատառումներ անել, թե զուտ դրսի միջամտության պատճառով հնարավոր է այսպիսի խնդիրներ հրահրել, այսպիսի շարժումներ հրահրել, իհարկե չի կարելի, եթե պարարտ խոհող գոյություն չունենա, եթե գոյություն ունենա համբերատարության միջավայր, բայց այս պարարտ հողը Իրանում ներկա պահին փաստորեն կա, ինչը փաստվեց այս ցույցերի ժամանակ, փաստվում էր նաև դրանցից առաջ, և հիմա նույնպես, դա նորություն չի և ցավալիորեն այո կա։ Շնորհակալություն հետաքրքիր քննարկման համար, ցավոք ժամանակը հերիք չէ ամբողջությամբ բնականաբար այս իրադարձությունները ամփոփելու համար։ Հիշեցնեմ, հարգելի ռադիոլսողներ, Իրանում ցույցերի և հնարավոր զարգացումների շուրջ զրուցում էինք իրանագետ Հրաչյա Հակոբյանի հետ։ Շնորհակալ եմ։ Լուրեր Արտերկրից, հանրայինի եթերում։ Ամփոփիչ թողարկման համար առանձնացրել էինք այսքանը. տարածաշրջանային իրադարձությունների զարգացմանը, դրանց վերլուծությանը և մեկնաբանություններին հետևեք հանրային ռադիոյի եթերում և razm.info կայքում։ Շարունակեք մնալ հանրայինի հետ։ Տաղավարում աշխատեց Ժիրայր Ոսկանյանը։ Մինչև հանդիպում։ Լուրեր Արտերկրից, հանրայինի եթերում։